garni kristallain amov jur patmakan aghpyurits Մենինչ լավ է, սահմանները ամուր են, խաղաղ են, խաղաղությամբ դարաշրջանը բացված է, խաղաղությունը մոտ է, Նիկոլ Փաշինյանի կարևորագույն փոքսը, այսօր մարզային դպրոցներում է ցնցումն է, ծորակն է, բասկետբոլի շիթն է, ինչպես ինքն է ասում, տենց փոքում տալիս է Ժաննա Անդրեասյանի ձեռքը. Խնդրեմ իր մարզային այցերը, այս պաշտոնակությունները, այս քայլերը, ինչպես եք դուք գնահատում։ Գիտեք, այդ պոպուլիզմի ամենաբարձր գագաթնակետն է, որովհետև որևէ պետության ղեկավար, եթե իր ասացները կամ որոշումները չեն կատարվում, ինքը չի գնում այնտեղ տեսնելու ոնց է արել, այլ կա համապատասխան ծառայություն, այ երբ որ այդ ծառայությունն էլ չի աշխատում, այդ ժամանակ ինքը ուղղակի փոխում է ամբողջ կազմը եւ արդեն նոր մարդկանցով է համալրում այդպիսի բան։ Դա իր գործը չի։ Մեկ, երկրորդը, ծրանով ընդամենը մեր սովորական ժողովրդին, օրինակ, մեզ երեք շատ հետարքիր բան էին ասում։ Մարդկանց մոտ այսպիսի մի զգացում է առաջացել, ասում են, այ մենք ջուր չունեինք գյուղում։ Հիմա ինքը եկավ տեսավ, որ մենք ջուր չունենք, հիմա մենք ջուր ունենք, մենք իրանից շատ շնորհակալ ենք։ Ժողովուրդ ջան, կառավարության պարտականությունն է բոլոր այդպիսի հարցերը կարգավորելը, դա հերոսություն չի, դա չգիտեմ մեծ ուրեմն սխրանք չի իրենց կողմից։ Հիմա իրողությունը սահմանապահ սահմանամերձ գյուղերում է, չէ՞, հիմա այդ նույն գյուղացիները վաղը ասել են, օրինակ մենք տուն ունեինք, ինքը եկավ, մենք տուն չունենք։ Այո, հիմա ինչ վերաբերում է այդ անկլավային գյուղերին, հարցը գիտեք ինչ է եղել, այսպես ուրեմն ատոմիզացիայի են ենթարկել մեր հանրությանը, այսինքն ամեն մեկը իր հատվածում ասում է ես լավ եմ ապրում այսօր, ճահանդամը թե այն մյուսը լավ չի ապրում, կամ հետո ինչ որ Արցախը կորցրեցինք, հետո ինչ որ 120,000 մարդ անօթևան մնաց եւ որևէ եւ տարածքյունի եւ հայրենիքի այդ հատվածը կորցրեցինք, այդ իրան չի վերաբերում, սա ամենավտանգավոր երևույթն է, որը մասնատում է ազգին եւ դարձնում է այդ ազգը ուղղակի անկան ոչ թե բնակչություն, այլ մի ինչ-որ շատ ներողություն եմ խնդրում, բայց իսկականից հատվածային այսպիսի մարդիկ են, որոնք շատ արագ կմոռանան իրենց ազգությունը, իրենց ավանդույթները, այսինքն այն, որ պետք է մեկը մյուսին գա օգնության, մեկը մյուսին պետք է լինի պաշտպան, հա, այդ ամենը կորչում է։ Եվ դա է ամենամեծ մեղքը, որը այս տղայի վրա է, ամենամեծ մեղքը, որ ինքը ազգը ջլատել է եւ վերել հասցրել նրան, որ ամեն մեկը մտածում է իր այսօրվա կյանքի ապագայի մասին, վաղը լավ կլինի, ոչինչ, իսկ վաղը չէ, ինչ որ ոնց կլինի, չգիտեմ։ Եվ մենք հիմա, ես ուզում եմ, որպեսզի դա հստակ լինի, որ չլինի միայն մենք խոսում ենք, միասին շարժումը երեք հրավիրել էր իր խորհրդի հերթական նիստը, մենք շատ կարևոր որոշումներ ենք ընդունել եւ երկու աշխատանքային խումբ ենք ստեղծել, որոնք շատ արագ կանեն այն, ինչ որ իրենց հանձնարարված է, եւ մենք շարունակելու ենք մեր պայքարը, մենք հաստատ ասել ենք, չէ՞, մենք ներկայացնելու ենք հանրությանը այն բոլոր պատճառները, որի հիման վրա պետք է հրաժարականը կայանա, այսինքն այդ ժամանակ պետք է որ ժողովուրդը հասկանա, թե վերջիվերջո ինչ է սպասվում Հայաստանին եւ ամեն մեկին, եւ եթե այդ պայմաններում մենք կարողանալու ենք, իսկ մենք համոզված են, որ մեր ժողովրդի մեջ կան այն հատվածը, որը գիտակցում է, թե իր հետ ինչ է կատարվելու, իր հայրենիք հետ ինչ է կատարվելու, ինքը անպայման գալու է մեզ հետ, գալու է եւ մենք իրականացնելու ենք, որովհետեւ այս ճանապարհով շարժվելը միայն ու միայն Հայաստանի կործանումն է, Հայաստանի պետության վերացումն է լինելու։ Դրա այսինքն Պասակսեն այլևս ակնառու է, չէ՞, որ Փաշինյանը յուրայիններ չունի, դիմագիցներ չունի, միայն այն պատկերը Ժաննա Անդրեասյանի դեմքին, որ դաջված է, ցույց է տալիս, որ ինքը բոլորի հետ է այդ հաշիները պարզելու, եմ ինչպես ասում եմ, մինչև վերջին մարդը զոհաբերել է, հանունին է։ Ինքը հիմա ամեն ինչ փորձում է անել, Նիկոլ Փաշինյանը, որպեսզի իր շատ ցածր վարկանիշը ինչ որ չափով բարձրացնի այն մարդկանց մոտ, որոնք բացահայտ արդեն հիասթափված են իրենցից,
Սա է իր քայլերի իմաստը, գնալ դպրոցում, տեսնել, ասել, չգիտեմ, մանկապարտեզ եւ այլ եւ այլն։ Այդ ամբողջը կամ հիմա էլ կարող է պատահել, մարդ պետին հեռացնել, այն մյուսին հեռացնել, մարդիկ ասում են, տեսնում ես, ինչ սկզբում կային ղեկավար ունենք, այ չի ներում նրանց իրենց սխալները։ Հարց է առաջ գալիս, երբ որ նշանակում էիք այդ մարդկանց մարսպետ, գոնե նրանց ունակությունների տեղյակ էիք, նրանք գիտեիք, թե ինչ փորձ ունեն, կառավարման փորձ ունեն, չունեն։ Հիմա էլ կարող ապատայ մի աղջնակի ասում են, վերցնեն, նշանակեն լորու մարզի մարսպետ, հա՞։ Հա, դե հիմա ինձ համար մի հատ ինչ-որ այդպեսի մի անձնավորություն է։ Ինչ ուզում է լինի, ես հարց եմ տալիս, եթե այս մակարդակով դի շարունակվի կառավարումը, ինքնին հասկանալի է, որ իրենք չունեն կադրեր, կամ էլ հատուկ են անում, որպեսզի այսպես շարունակվի, եւ կադրային քաղաքականությունն է, որ հիմա ամենա իրենց այդ գարշապարն է, այսպես ասած Ակելեսյան, եւ դրա համար էլ հիմա ուզի թե չուզի, որովհետեւ ինքը շատ լավ հասկանում է, որ իրեն գնահատելու են մարդիկ կատարածի եւ չկատարածի համար, ինքը շատ լավ հասկանում է, ինքը արդեն հասկանում է, որ Արցախը չեն ներելու իրեն, ինքը շատ լավ հասկանում է, որ այն կորուստները, որ ունեցել են տարածքային, իրեն չեն ներելու, հիմա փորձ է անում այսպիսի քայլերով, այս ձիու քայլերով, այսպես կոչված իրեն պատկերացմամբ, հա, նորից աչքը մտնի ժողովրդի, դե հիմա ինչքան կարելի է այդպես խաբել ժողովրդին, ինչքան կարելի է սուտ ասել ժողովրդին։ Այնպես որ ես այս հարցում միանշանակ է մեր վերաբերմունքը, միասին շարժումը իր չի նայելու այլևս, ով է միանում, չի միանում, միասին ուզում է գալ, չի գալու, մենք մեր հստակ ծրագիր